Հրապարակ թերթը գրում է. Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը պաշտոնապես անցնում է 38,000-ից, մինչդեռ առողջապահության նախարարության թերթի աղբյուրի փոխանցմամբ իրականում այդ թիվը 10 անգամ ավելի է, ինչը նշանակում է, որ առնվազն 380,000 մարդ Հայաստանում վարակվել է կորոնավիրուսով։ Ինչով է բացատրվում նվազ ցուցանիշը, որովհետև թեստերը հատկապես վերջին ամիսներին սխալ են ցույց տալիս։ Բացի այդ, ոչ բոլորին են թեստանում։ Եթե ծանր դեպք չէ և թեթև ախտանիշներ կան, հիմնականում չեն թեստավորում, պարզաբանել է թերթի աղբյուրը։ 2.5 միլիոն բնակչության դեպքում 380,000-ը բավականին մեծ թիվ է, և հենց այդ ցուցանիշն է, որ երկրում արդեն ձևավորել է կոլեկտիվ իմունիտետ, ինչն էլ վերջին օրերին հիվանդացության աճի նվազման պատճառն է, այլ ոչ թե դիմակային պայքարը, որը ծավալել է իշխանությունը, վարչապետի մակարդակով գրում է թերթը։ Փաստը գրում է 3 վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատանքից ազատել է վարչապետի աշխատակազմի Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի 10 աշխատակցի։ Ըստ տեղեկությունների, անկախ կոնկրետ այս ազատումների պատճառներից, ընդհանուր առմամբ վարչապետի համբերության բաժակը լցվել է գրասենյակի անարդյունավետ գործունեության հետ կապված։ Մասնավորաբար սահմանում ադրբեջանական սադրանքներից ու ագրեսիայից հետո հայաշատ երկրներում հայ-ադրբեջանական բախումների օրերին Սփյուռքի հարցերով գլխավոր հանձնակատարի գրասենյակը բավականին պասիվ էր, իսկ ինքը հանձնակատար Զարե Սինանյանը կարծես թե ընդհատակ էր անցել։ Թերթի կառավարական աղբյուրի փոխանցման օրերս Նիկոլ Փաշինյանը բավականին կոշտ խոսակցություն է ունեցել Զարե Սինանյանի հետ, կշտամբելով, որ նա ամբողջովին ձախողել է Սփյուռքի հետ տարվող քաղաքականությունը, քանի որ ներկայումս բավականին փխրուն իրավիճակ է ստեղծվել հայրենիք Սփյուռք հարաբերություններում։ Խոսակցության վերջում հանձնակատարին Փաշինյանը հանձնարարել է շատ կարճ ժամանակում հասկանալ Սփյուռքի տարբեր շրջանակների ընդհանուր դրամատիկ դրությունը և ողջ իրավիճակը ամենայն մանրամասնությամբ զեկուցել իրեն։ Ժողովուրդ օրաթերթին մանրամասներն հայտնի դարձել կառավարության կողմից առաջադրված Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու Վարամ Ավետիսյանի և իմ քայլը խմբակցության անդամների միջև 3 տեղի ունեցած դռնփակ հանդիպումից։ Թերթի տեղեկություններով հանդիպումը բավականին լարված է անցել, տևելով մոտ 3 ժամ, գրեթե բոլոր падգամավորները հարցեր են ուղղել Ավետիսյանին, նույնիսկ քաղաքական բնույթի հարցեր։ Պարզելու համար, թե օրինակ մինչև այժմ ընտրություններ կեղծվել են թե ոչ կամ ինչպես են վերաբերվում քաղաքական գործընթացներին, գրեթե բոլոր հարցերին Վարամ Ավետիսյանը տվել է շատ կարճ և այսպես ասած խուսափողական պատասխան։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացել է, որ հանդիպման ժամանակ պատգամավորները նաև հետաքրքրվել են իր հորից, Դավիթ Ավետիսյանից, որը եղել է մարտի 1-ի մի քանի գործերով որոշում ներկայացնող է։ Սակայն Վարամ Ավետիսյանը հայտարարել է, թե իր հոր արարքներում որևէ բացասական բան կամ շահերի բախում չի տեսնում։ Թերթը նշում է, որ թեև Սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը իմ քայլի շատ պատգամավորների մոտ բացասական լոբինգ է արել, որպեսզի չընտրեն Ավետիսյանին, այնուամենայնիվ 3 շատ պատգամավորներ հասկացել են, որ վերջինս վճռական է տրամադրված և հետ քայլ այլևս չի լինելու։ Իրատես թերթը գրում է, ասում են, թե թիմը Նիկոլ Փաշինյանի տակից ավազահատիկի նման սահում է, մի կողմից Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածության խնդիրը, որը բանակների է բաժանել առանց այն էլ մի կերպ զսպվող իմ քայլին, մյուս կողմից մակունցի ծիծաղելի պահվածքը կապված Զարեհի որդի շիշ բռնող Հայկ Սարգսյանի հետ, որն առանց այն էլ Նիկոլի սև ցուցակում էր որպես պոտենցիալ մանդատը վայր դնող, որովհետև բացարձակ պրիզնատ չի գալիս որևէ մեկին, այդ թվում Նիկոլ Փաշինյանին։ Իմ քայլում հավեր զբաղված են նրա հետքերը սրբելու սրբազան գործով, նախագահական աղջիկներ տանելու, թանկարժեք ավտոմեքենայով վոյաժներ անելու, սոցցանցերում էքսկլյուզիվ նկարներ գցելու, վերջինիս արարքները մաքրելու արարողություններով։ Իսկ դիմակ չկրելու փարթին, ասում են, վերջինիս կողմից ուղակի մարտահրավեր էր Նիկոլ Փաշինյանին, ինչն էլ լցրել է Փաշինյանի համբերության բաժակը, ասում են, շատ շուտով արձակուրդից հետո պրոբլեմը բլիժնի բոյի կվերածվի, գրում է թերթը։ Հրապարակը գրում է 3 տեղեկություն տարածվեց, որ հայրենիք կուսակցության ղեկավարը ԱԱՀ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի նկատմամբ քրեական հետապնդում է սկսվել։ Ըստ թերթի տեղեկությունների, այս փուլում խոսքը գնում է դեռևս նյութեր նախապատրաստելու մասին, որոնք բնականաբար ուղղորդվում են անձամբ Նիկոլ Փաշինյանի կողմից։ Հրահանգը մեկն է ամեն գնով քրեական գործ հարուցել ու կանխել Վանեցյանի քաղաքական գործունեությունը, և ԱԱՀ-ն Արգիշտի Քյարամյանի գլխավորությամբ լծվել է այս հրահանգի իրականացմանը, գրում է թերթը։
Փաստը գրում է 3 Ռոմանոս Պետրոսյանը ազատվեց Կոտայքի մարզպետի պաշտոնից եւ նշանակվեց շրջակա միջավայրի նախարար, նշանակում է ինքնին անակնկալ համարել չի կարելի, սակայն ուշագրավ է, որ այս պարագայում գործ ունենք այն քիչ դեպքերից մեկի հետ, երբ նշանակումը ըստ ցոցցանցերում առկա դրամատուրգությունների հիմնականում դրական է ընդունվել հանրության տարբեր շերտերի կողմից։ Ավելին, նույնիսկ թիմի ներսում առանձնապես խանդով չի ընդունվել այս որոշումը։ Թեպետ, ըստ հերթի աղբյուրների, քիչ չեն եղել մարդիկ, որոնք առնվազն իրենք իրենց պատկերացրել են այդ պաշտոնում։ Իշխանության կուլիսներում խոսում են, որ Ռոմանոս Պետրոսյանը վարչապետի ամենավստահելի կադրերից է։ Թերթի զրուցակիցներից մեկի խոսքով փաստացի Փաշինյանն իր ծանր հրետանիներից մեկին ուղարկել է չափազանց պատասխանատու ոլորտ, ինչը պատահական չէ, քանզի այսօր բնապահպանական այնպիսի խնդիրներ են կուտակվել, որոնց լուծում տալու համար անհրաժեշտ է ոչ միայն աշխատող, մինչև վերջ գործի նվիրվող, այլև լիարժեք հավատարիմ անձնավորություն։ Իրավունք թերթի տեղեկությունների համաձայն հայ-ադրբեջանական լարվածությունը Ռուսաստանի Դաշնությունում անհետևանք չի մնա։ Արտակարգ դրությունից հետո սպասվում է դեպորտների մեծ ալիք Ռուսաստանից Հայաստան։ Այս առումով արդեն իսկ որոշակի լարվածություն կա Ռուսաստանում ժամանակավոր աշխատանք գտած հայերի շրջանում, նրանց փաստաթղթերը հայտնվել են տեղի իրավապահների խոշորացույցի տակ։